հիմա իրավիճակը մի փոքր այլ է, այս ամբողջ տարվա ընթացքում ես որպես նախարար աշխատել նախարարությունում եւ այդ մասով ասելիքները իմ հետ շատ են։ Ուզեմ պարզ անդրադարձնել նախարարության համաձայն իրականացված աշխատանքներին, նախ պիտի ասեմ, որ 2025 թվականի համար նախարարության բյուջեն կազմել է 293 միլիարդ դրամ, ինչը էականորեն ավել է նախորդ տարվա ցուցանիշից, իսկ կատարողականը կազմել է 92.3%։ Մասնավորապես կուզեմ անդրադառնալ նախարարության համակարգման հիմնական ուղղություններով իրականացված աշխատանքներին։ Խոսքը առաջին հերթին պետական համաֆինանսավորման ծրագրի մասին է, սուբվենցիոն աշխատանքների, որը, ինչպես գիտեք, մեր հիմնական գործիքն է Հայաստանի Հանրապետության համայնքներում տարբեր տեսակի ենթակառուցվածքների զարգացման ուղղված աշխատանքներ իրականացնելու մասով։ 2025 թվականին ընդհանուր առմամբ իրականացվել է 61 միլիարդ դրամի աշխատանք, ինչը աննախադեպ ծավալ է, պետական բյուջեից համաֆինանսավորվել է 33.2 միլիարդ, ինչը ևս աննախադեպ ծավալ է։ Աշխատանքները հիմնականում իրականացվել են ճանապարհների կառուցման, վերակառուցման մասով, մանկապարտեզների, ջրագծերի և նաև համայնքային նշանակության այլ ենթակառուցվածքների մասով։ Մենք պլանավորում ենք արդեն 2026 թվականի ընթացքում համաֆինանսավորման ծավալը էականորեն շարունակել ավելացնել։ Մյուս մասը հրատապ ծրագրերն են, մենք նաև տեղյակ ենք, որ համայնքներում հրատապ անհրաժեշտության ծրագրեր ենք իրականացնում, մասնավորապես նախորդ տարվա ընթացքում 2.6 միլիարդ դրամի այդպիսի աշխատանքներ են իրականացվել, հանրապետության 17 համայնքում իրականացվել են 36 ուրեմն ծրագրեր, ծրագրերի զգալի մասը կապված են եղել Լոռու մարզում աղետի ջրհեղեղի հետևանքների վերացման մասով և նաև տարվա ընթացքում ունեցել ենք քամու դեպքեր, դուք կհիշեք, հստակ Ապարանում, Արմավիրում այդպիսի դեպքեր ենք ունեցել, միջոցներ է հատկացրել կառավարությունը հիմնականում վնասված տանիքների մասով։ Մի կարևոր աշխատանքի կուզեմ անդրադառնալ, մասնակցային բյուջետավորումն է։ Սա համեմատաբար նոր ծրագիր է մեզ համար և շարունակաբար փորձում ենք այս ծրագրերում դիմող և համայնքների քանակը ավելացնել և նաև սրան ուղղված միջոցները։ Ծրագրի էությունը կայանում է նրանում, որ ինքը տեսակով կրկին համաֆինանսավորման ծրագիր է, մեծ մասը ֆինանսավորում է պետական բյուջեից և մի մասը համայնքային բյուջեից, բայց ի տարբերություն մյուս աշխատանքների, այստեղ բնակիչները ուղիղ քվեարկության միջոցով են իրենք ընտրում, թե որ աշխատանքը իրականացվի, և պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ այս ծրագիրը բավական մեծ հետաքրքրություն է, ուրեմն հետաքրքրություն ունի քաղաքացիների շրջանակում և շարունակաբար և համայնքների թիվն է ծրագրին դիմող ավելանում և նաև քվեարկությանը մասնակից քաղաքացիների թիվը։ Մենք պլանավորում ենք առաջիկա տարիների ընթացքում հետևողականորեն ավել ֆինանսավորում իրականացնել։ Ամենակարևոր աշխատանքներից մեկին կուզեմ անդրադառնալ, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի կողմից 2025 թվականի ընթացքում կառուցվել, վերակառուցվել, նորոգվել և հիմնանորոգվել է 504.5 կիլոմետր ճանապարհ ամբողջ հանրապետության տարածքում, դրանք միջպետական, հանրապետական, տեղային և մարզային նշանակության ճանապարհներ են։ Աշխատանքային տարվա ընթացքում հաճախ հնարավորություն է եղել այցերի միջոցով լուսաբանելու։ Բացի սրանից 30 կիլոմետր կրկնակի ասֆալտապատման աշխատանքներ են իրականացվել կապալառու ընկերությունների միջոցների հաշվին, անորակ իրականացված աշխատանքներ են դրանք եղել և կրկին այդ միջոցների հաշվին, ուրեմն այդ աշխատանքները իրականացվել են, ևս 30 կիլոմետր գրունտային ճանապարհներ են կառուցվել, հիմնականում հյուսիս-հարավին զուգահեռ իրականացվող աշխատանքները, որը ևս այս իմ նշած ցուցանիշների մեջ չկա։ Հաշվետու տարվա ընթացքում մենք 10 կամրջի և 2 տրանսպորտային հանգույցի շինարարական աշխատանքներ ենք իրականացրել։ Փորձել ենք էական բարելավում ունենալ որակական ցուցանիշների մասով, ես հույս ունեմ, որ դա այլևս նկատելի է ձեզ համար և դա պայմանավորված է առաջին հերթին պետական լաբորատորիայի ավելի մեծ ծավալով մասնակցությամբ, մասնավորապես 2025 թվականի ընթացքում պետական լաբորատորիան 4300 նմուշառում է իրականացրել, մինչդեռ 2024 թվականին այդ թիվը եղել է շուրջ 1700 և այդ հիմա նշած թվով նմուշառումներից 480 նմուշառում էլ իրականացրել ենք սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում։ Մեր լաբորատորիան հնարավորություն է տալիս հատիկային կազմ, հաստություն, խտություն, ուրեմն գծանշում, երթևեկության նշաններ, դրանց որակը ուսումնասիրելու և հետևաբար բազմաթիվ են եղել արձանագրված դեպքերը, երբ որ կրկնակի աշխատանք անելու անհրաժեշտություն է եղել և 2025 թվականի ընթացքում պիտի արձանագրեմ, որ ճանապարհային դեպարտամենտի կողմից, այսինքն պետբյուջեի կողմից իրականացված ամբողջ ճանապարհների կառուցման նմուշառում իրականացվել է, այդ թվում նաև պետական լաբորատորիայի կողմից։ Եթե անդրադառնամ Հյուսիս-Հարավին մեր գործերը ինչ ուղղությամբ են ընթանում, ապա պիտի ասեմ, որ այս տարվա ընթացքում մենք ամբողջությամբ ավարտել ենք դեպի Գյումրի գնացող հատվածի շինարարական աշխատանքները, այնտեղ առաջիկա օրերին նաև լուսավորության ցանցի անցկացման աշխատանքները կավարտվեն, այսինքն ցանցը որպես այդպիսին, եթե նկատել եք այդ ճանապարհով երթևեկելիս ինքը կառուցված է, հիմա միացումները կլինեն, որից հետո ճանապարհը ամբողջությամբ կհանձնվի շահագործման, չնայած հիմա հիմնական հատվածով հանձնվում է շահագործման։ Հարավային հատվածում ինտենսիվ շինարարական աշխատանք կարևոր արձանագրում է, որ մեր արևային կայանների թիվը շեշտակի աճել է, այս պահին էներգոհամակարգում ուրեմն միացված է շուրջ 1100 մեգավատ հզորությամբ, դրվածքային հզորությամբ էներգակայաններ, աճը կազմել է 43%, այդ կայաններից ուրեմն 50,000 եւ ավել է մանր տնային տնտեսությունների կայաններ են, որոնք հաճախ կարելի է տեսնել Հայաստանում ճամփորդելիս, եւ ընդհանուր իրենք շուրջ 650 մեգավատ ուրեմն արտադրանք են տալիս, ինչը էլի պետք է նշեմ, որ կարևոր ցուցանիշ է եւ այս մասով աճը էլի էականորեն քանակական մասով աճը կազմել է 60%, հզորության մասով 52%։ Շարունակել ենք արտահանումը էլեկտրաէներգիայի Իրանի Իսլամական Հանրապետություն եւ Վրաստան, ազատականացված շուկայի մասով կրկին առաջընթաց ունենք, էլեկտրաէներգիայի արտադրված ծավալի 33%-ը վաճառվել է ազատականացված շուկայում, ինչը կարևոր ցուցանիշ է մեզ համար։ Շարունակվել է ատոմակայանի շահագործման ժամկետի երկարացման առաջին ծրագիրը, մենք այնտեղ հաջող ընթացք ունենք եւ երկրորդ ծրագրի մասով, որը մեզ հնարավորություն կտա եւս 10 տարով երկարացնել ատոմականի շահագործման ժամկետը, այս մասով ունենք կնքված պայմանագրեր, աշխատանքը իրականացվում է օրացուցային գրաֆիկին համապատասխան, իմիջիայլոց սա այն հարցերից է, որ հաճախ մամուլում շահարկումների առիթ է տալիս եւ կարեւոր է նշել, որ մենք գնում ենք հետեւողական երկարացման ուղղությամբ եւ վստահ ենք, որ երկարացման ծրագիրը կհաջողվի եւ առաջիկա 10 տարվա ընթացքում ատոմականը կշարունակի միացված մնալ մեր էներգոհամակարգին։ Դա ծրագրերի խումբ է, որը մինչև 10 տարի ժամկետում պիտի իրականացվի, պայմանագրերի զգալի մասը կնքված է, աշխատանքների զգալի մասը մեկնարկել եւ իրականացվում է այս պահին։ Միասնական երթուղային ցանցը որպես հիմնական խնդրահարույց կետ, պիտի ասեմ, որ գործերը սկսել են այս ուղղությամբ առաջ գնալ, մենք Արագածոտնի մարզում նախորդ տարվա ընթացքում գործարկել ենք երթուղին, երթուղին հաջողությամբ աշխատում է, մեր պլանավորածից նույնիսկ ավելի մեծ թվով տրանսպորտային միջոցներ են այս պահին այնտեղ աշխատում։ Մրցույթը ավարտվել է նաև Արարատի մարզի եւ Գեղարքունիքի մարզի հիմնական հատվածների մասով։ Հույս ունեմ, որ մրցույթին հաղթող ընկերությունները պատշաճ ժամանակում մատակարարումներ կիրականացնեն եւ մենք արդեն 2026 թվականի ամենակարճ ժամկետում առաջին կիսամյակում այս իմ նշած երկու մարզերում կունենանք էական փոփոխություններ։ Եվ կարճ անդրադառնամ օդային տրանսպորտին, մնացած ոլորտների մասով կարծում եմ հարցեր կլինեն, աճել է դեպի Զվարթնոց օդանավակայան եւ դեպի Գյումրի Շիրակ օդանավակայան ուղևորների հոսքը շուրջ 7.5% հանրապետության երկու օդանավականների մասով եւ շուրջ 32.4% միայն Գյումրիի մասով։ Սա հետևանք է առաջին հերթին կառավարության վարած քաղաքականության, մասնավորապես բազավորման պայմանով ուրեմն սուբսիդավորման, ինչին արձագանքել է Wizz Air ավիաընկերությունը։ Եվ ինչպես գիտեք, արդեն մի քանի ուղղություններով թռիչքներ են մեկնարկել, այդ թվում նաև Գյումրիից դեպի եվրոպական ուղղություն։ Եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։